Լոռու մարզի բոլոր տարածաշրջանների 250 պատանի շախմատից Թամար պայքարել են հանրապետական մրցաշարում մարզը ներկայացնելու համար։ Վանաձորի շախմատի մարզադպրոցում տեղի ունեցավ 10-ից 18 տարեկան դպրոցականների մարզային առաջնության հաղթողների պարգևատրումը։ Վերջիններից պարգևատրեց մարզպետ Լոռու մարզի շախմատի ֆեդերացիայի նախագահ Արթուր Նալբանդյանը։ Մարզպետ Նալբանդյանը շնորհավորեց հաղթողներին, կազմակերպիչներին, ուրախությամբ նշելով, որ տարեց տարի Լոռեթի շախմատիստների հաջողությունները մեծանում են, իսկ մարզաձևի նկատմամբ սերն ավելանում։ Յուրաքանչյուր մրցաշար Լոռու մարզում իմ մոտ ոգևորվածություն է առաջացնում, հաշվի առնելով այն կարևոր հանգամանքը, որ մենք նոր սերունդի հետ գործում ենք և հասկանում ենք, որ մեր երեխաները շախմատ այցելում են հաճույքով, հաշվի առնելով նաև այն կարևոր հանգամանքը, որ շախմատը մեզ համար ոչ միայն սպորտաձև է, այլ առօրյա ուղղակի կենսակերպ, որ մեր երեխաները ապրում են ուղղակի շախմատով, մեր երեխաների ուղեղը այս փոքր հասակից սկսում է ավելի ճիշտ մտածել, ավելի ճկուն լինել, որովհետև 21-րդ դարում, եթե երեխաների ուղեղը ճկուն չի, ապա ապագայում նման երեխաները այդքան էլ ճիշտ տեղ չեն զբաղեցնում իրենց կյանքում։ Հանրապետական մրցաշարը կկայանա մարտի 23-ից 30-ը մայրաքաղաքում, ըստ տարիքային խմբերի, հաղթողներն էլ կներկայացնեն Լոռու մարզը։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորա։